Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը ներկայացնում են «Դու գիտես» հեռուստախաղի առաջին կիսաեզրափակիչի 4-րդ հանդիպումը։ Այս երկու թիմերը նախընտրական փուլում արդեն մեկ անգամ հանդիպել են, որտեղ Վայոց ձորի տղաները հաղթեցին, իսկ Գեղարքունիքի թիմը նախընտրական փուլում պարտված բոլոր թիմերից հավաքեց առավելագույն միավորը, ինչը նրանց իրավունք տվեց վերադառնալ խաղ եւ ուժերը չափել եւս մեկ անգամ արդեն կիսաեզրափակիչ փուլում։ Բարի երեկո, երեխաներ, ուրախ եմ ձեզ կրկին ողջունելու մեր տաղավարում։ Այսօր նույնպես մենք խաղալու ենք մեր հետաքրքիր խաղը, պատասխանելու ենք բոլոր հարցերին եւ իհարկե ամենակարևորը պետք է փորձենք հաճույք ստանալ։ Համաձայն եք։ Վերհիշենք մեր մասնակիցներին եւ այսպես Վայոց ձորում խաղում են Մարտիրոսյան Մենուան եւ Հովանեսյան Էրիկը։ Ինչպես եք տղաներ։ Շատ լավ։ Հաղթանակը ինչ փոխեց ձեր կյանքում։ Ուժ տվեց։ Պաթետիկ հարց։ Ուժ տվեց, ճիշտ է։ Ոչինչ։ Ուժ տվեց, այնց առանձնակի։ Կիսաեզրափակչում ավելի լավ խաղանք։ Շատ լավ։ Ինչ կասի մեր մարզիչը, հարգարժան պարոն Գնել Դովլաթյանը։ Ցանկանում եմ ողջունել, կարելի ասել, հաղթանակած թիմերին եւ դիտարժան խաղ մեր երկրի համար։ Շնորհակալություն։ Գեղարքունիքի թիմում խաղում են իմ սիրելի Սոխիկյան Էմիլիան եւ Ստեփանյան Տիգրանը։ Բարև երեխաներ, ինչպես եք։ Ուրախ եք, որ վերադարձաք խաղ։ Այո։ Հրաշալի է։ Այս ընթացքում հասցրեցիք ինչ-որ առարկաներ կամ թեմաներ կրկնել, թե ոչ։ Մի քիչ։ Հարգարժան Տիկին Խաչատրյան Հերմինե, բարի վերադարձ տաղավար։ Դուք ինչ կասեք։ Շնորհակալ եմ շատ։ Աշակերտներիս մաղթում եմ հաղթանակ, իհարկե ողջունելի է երկու թիմի հանդիպումը դարձյալ եւ օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել իհարկե ձեր թույլտվությամբ հաշվի առնելով երեխաների փայլուն խաղը, կրկին խաղ վերադարձնելու։ Միանշանակ նրանք արդարացիորեն վաստակել են իրավունքը խաղ վերադառնալու համար, քանի որ նախընտրական փուլում պարտված թիմերից վաստակել են առավելագույն միավորները, ինչի համար ես շատ ուրախ եմ, որ այս երեխաները կրկին խաղում են եւ բացի այդ նրանք արդեն ծանոթ մրցակիցներ են, թվում է խաղը ավելի մտերմիկ կանցնի։ Եթե համամիտ եք, կարող ենք արդեն սկսել առաջին փուլը։ Առաջին փուլ։ Խաղն սկսում է այն թիմը, որն արկղից ավելի մեծ թվանշան է հանում։ Ըստ հերթականության, թիմերն ընտրում են հնգական հարց։ Մտածելու եւ քննարկելու համար տրվում է 15 վայրկյան։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 1 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար մեկական մրցանիշ։ Այս փուլում թիմերը կարող են երկուական անգամ օգտվել մարզիչների օգնությունից։ Նախ եւ առաջ որոշենք, թե որ թիմն է առաջինը լինելու այս փուլում, Էմիլիա։ Տղերք դուք էլ, Մենուա։ Սպասեք, վերադառնամ նոր։ Ցուցադրեք թվերը 6, 9։ Զուգադիպեց, հա։ Եվ առաջինը կլինեք դուք։ Կընտրեք հարցը ու կպատասխանեք դրան։ Կարող ենք արդեն։ Ընտրեք 10 հարցերից որևէ մեկը։ Առաջին հարց։ Առաջինը, շատ լավ։ Ուշադրություն։ Հիշեցնեմ, որ կարող եք դիմել մարզիչներին։ Ֆրանսիացի որ գիտնականն է 17-րդ դարի 40-ական թվականներին սարք նախագծել, որի միջոցով հնարավոր էր գումարման ու հանման գործողություններ իրականացնել։ Այ դե հիշեք այդ գիտնականին։ Բայց կարող եք դիմել նաև մարզիչին երկուական անգամ յուրաքանչյուր։ Ունենք պատասխան։ Լսում եմ ձեզ։ Բլես Պասկալ։ Ճիշտ պատասխան է, ընդունում եմ։ 7։ 7-րդ հարցը։ Որ երկու վանդակներում են գտնվում սևերի փղերը շախմատային պարտիայի մեկնարկին։ Կարող ենք գծել։ Տղերք, դուք էլ գծեք, եթե խաղում եք։ Սևերի Սևերի փղերը։ C8 F8։ Ընդունում եմ պատասխանը գերազանց պատասխանային եւ ճիշտ։ 8-րդ հարց։ 8-րդ հարց։ Ածականների որ տեսակին են պատկանում հարուստ եւ գեղեցիկ ածականները։ Ունենք պատասխան։ Որակական։ Ճիշտ է։ Դեղիններ։ 3-րդ հարց։ 3-րդը։ Ինչ է կոչվում այն համաձուլվածքը, որում ածխածնի պարունակությունը 2.14-ից 6.67% է։
Համաձուլվածք, որը կա տարբերակ։ CO2 Թուջի մասին է խոսքը։ Հարց 10 10-րդ հարցը։ Ասեք հայ հեղինակի անունը, որը հրապարակել է Օգոստոս, մեր վազքը, ծառեր, տերը, պատմվածքների եւ վիպակների ժողովածուները։ Հայտնի Երևի օգտվենք ուսուց չի հնարով։ համեցեք։ Հարգարժան մարզիչ, ասացեք խնդրեմ հայ հեղինակի անունը, որը հրապարակել է Օգոստոս, մեր վազքը, ծառեր, տերը, պատմվածքների եւ վիպակների ժողովածուները։ Չգիտեմ, երևի Բաքունց, գիտեմ, որ տերը պատմվածքի հիման վրա կա գեղարվեստական ֆիլմ, որտեղ գլխավոր դերն Այս հեղինակի էլի պատմվածքներ կան, որ նկարահանվել են գեղարվեստական ֆիլմ։ Խորեն Աբրահամյանը գլխավոր դերում էր։ Կա տարբերակ։ Թողնենք երեխաներին։ Բաքունց երևի Աքսել։ Հրանտ Մաթևոսյանի մասին է խոսքը։ Ընտրենք երեխաներ։ 9-րդ հարց։ 9։ Ֆրանսիացի որ միապետին է պատկանում պետությունը ես եմ թևավոր դարձած արտահայտությունը։ Լյութովիկոս 15-րդ։ Դու ունես տարբերակ։ Նույնը։ Հիմա ինչպես ես վարվեմ այս պատասխանի հետ։ Երբ պատասխանի կեսը ճիշտ է, կեսը սխալ։ Գուցե դիմենք մարզիչին։ Դիմենք։ Լյուդովիկոս 14։ Ընդունում եք այդ պատասխանը։ Ճիշտ է, Լուի 14։ Ունենք հարց։ 5-րդ։ Այո, շատ։ 5։ Այո։ Ինչ է նշանակում կարպետ բառը։ Դիմենք ուսուցչին։ Հարգարժան մարզիչ, ինչ է նշանակում կարպետ բառը։ Գորգ։ Ընդունում ենք։ Ճիշտ է։ Եվ այսպես 2, 4, 6 ընտրեք երեխաներ։ 6-րդ։ 6-ը։ Ինչ է կոչվում օրգանիզմի մասը, որն ունի որոշակի ձև, կառուցվածք, տեղադրություն եւ կատարում է որոշակի գործառույթ։ Մենք ունենք պատասխան։ Օրգան։ Ճիշտ է։ 2-րդ հարց։ 2-րդը։ Որն է Եղիշե Չարենցի միակ վեպը։ Ունենք պատասխան։ Երկիր նայրի։ Ճիշտ է։ Հավասար են խաղում երեխաները եւ 4-րդ հարցը դեղիններին։ Կոորդինատային հարթության որ քառորդում է գտնվում -3, -5 կետը։ Մենք ունենք պատասխան։ Լսում եմ։ 3-րդ քառորդ։ Համամիտ ես Էմիլիա։ Այո։ Ճիշտ է։ 4-4 գերազանց խաղ չեմպիոնները ցույց են տալիս անկրկնելի արդյունքը եւ առաջին փուլը ավարտվում է հավասար միավորներով մեկական մրցանիշ յուրաքանչյուրին։ Երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում հնչում է 10 հարց։ Էկրանին երևում են պատասխանի տարերի քանակին համապատասխանող վանդակներ, որոնք վայրկյանը 1 լրացվում են 1 տառով։ Պատասխանելու իրավունք ստանում է այն թիմը, որն առաջինն է սեղմում կոճակը։ Եթե սեղմելուց հետո հնչում է սխալ պատասխան, ապա պատասխանելու իրավունքը փոխանցվում է մրցակից թիմին։ Եթե սխալվում է նաև երկրորդ թիմը, ապա բացվում են բոլոր տառերը եւ հարցի համար միավոր չի տրվում։ Այս փուլում առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 2 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար երկուական մրցանիշ։ Այս փուլում թիմերը մարզիչների օգնությունից չեն կարող օգտվել։ Երկրորդ փուլն ենք սկսում, որտեղ երեխաների գիտելիքներից բացի չափելի է նաև նրանց արագությունը։ Պատրաստ ենք։ Այո։ Սկսեցինք։ Որ տեսակի թվական է 25 բառը։ Կարմիրներ։ Բացարձակ։ Տարբերակ։ Քանակական։ Ճիշտ է։ Ինչ մականուն է ունեցել Ֆրանսիայի Ֆիլիպ 4-րդ թագավորը։ Գեղեցիկ։ Ճիշտ է։ Շարժվող ավտոմեքենայի կտրուկ արգելակման ժամանակ նրա անվադողերը եւ ճանապարհի ծածկույթը տաքանում են։ Սա նշանակում է, որ մեխանիկական էներգիան վերածվում է ինչպիսի էներգիայի։
Ջերմային։ Ճիշտ է։ Հայկական լեռնաշխարհի որ խոշոր լիճն է նախկինում կոչվել Կապուտան։ Ուրմիա։ Ճիշտ է։ Որ մայրցամաքում են գտնվում Վիսլա եւ Օդեր գետերը։ Եվրասիա։ Ճիշտ է։ Որ բառով են անվանում հյուսիսային Կովկասի մարդաշատ գյուղական բնակավայրերը։ Ստանցիա։ Տարբերակ։ Չկա տարբերակ։ Ստանիցա։ Ստանիցաները սովորաբար բաղկացած են լինում մի քանի գյուղերից։ Ում անունն է կրում Հարավային Ամերիկան հրո երկիր արշիպելագից բաժանող նեղուցը։ Մագելան։ Ճիշտ է։ Պալեոզոյան դարաշրջանի վերջում որ ցամաքի աստիճանական մասնատումից են առաջացել Հյուսիսային Ամերիկան եւ Եվրասիան։ Գոնդվանա։ Տարբերակ։ Լավրասիա։ Ճիշտ է, Լավրասիա։ Ինչ անուն ուներ գյուղաքաղաքը, որը Վաղարշ առաջին արշակունին վերածում է Վաղարշապատ մայրաքաղաքի։ Վարդկեսավան։ Կենդանի օրգանիզմների որ դասին են պատկանում սալամանդրերը եւ տրիտոնները։ Երկենցաղներ։ Ճիշտ է։ Հրաշալի խաղացին երեխաները շատ արագ եւ ավարտեցին կրկին հավասար արդյունքով։ Դա նշանակում է, որ 3-3 շարժվում ենք առաջ, երրորդ փուլն է։ Երրորդ փուլ։ Խաղը սկսում է նախորդ փուլում պարտված թիմը։ Եթե նախորդ փուլն ավարտվել է հավասար արդյունքով, ապա սկսում է առաջին փուլը սկսած թիմի մրցակից թիմը։ Այս փուլում ստուգվում են մասնակիցների ընդհանուր գիտելիքները։ Առաջարկվող 6 հարցերը թաքնված են թեմատիկ վերնագրերի տակ։ Առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 3 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 3-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը մարզիչների օգնությունից չեն կարող օգտվել։ Մենք սկսում ենք տարբեր բնագավառների մասին հարցերով փուլը, որտեղ երեխաները կընտրեն իրենց դուր եկած բնագավառները եւ այս փուլը սկսում ենք դեղինների հետ։ Տրամաբանություն։ Տրամաբանություն, ուշադիր, տրամաբանություն։ Որ հարցին հնարավոր չէ պատասխանել ոչ։ Ինչ հարց պետք է մարդուն տան, որ նա չկարողանա ասի ոչ։ Շատ տրամաբանական է։ Ամենաանհեթեթ պատասխանը պիտի լինի։ Ինչպես ես։ Ոչ։ Հարցրու ինձ։ կարող։ Կա տրամաբանություն, չկա տրամաբանություն։ Ես խնդրում եմ մի տարբերակ էլ դու ասես։ Չկա տարբերակ։ Լավ։ Իսկ ես զուտ տրամաբանության իմաստով կկարողանամ պատասխանել, անկեղծ պատասխանել ոչ, եթե ինձ հարցնեն վահե ողջ ես։ Իհարկե կարող եմ, բայց տրամաբանություն չկա մեջը։ Սխալ պատասխան։ Ընտրում ենք սպորտ։ Սպորտը։ Ինչու են բռնցքամարտիկները ձեռնոց կրում։ Մենք երևի պատասխանում ենք, Ունեք։ որպեսզի ծանր վնասվածքներ չհասցնեն միմյանց։ Որպեսզի ծանր վնասվածքներ չհասնեն միայն։ Ես կընդունեմ այդ պատասխանը, եթե լրացնեք այն։ Որոնց իրենց Որ հենց չցավեցնեն։ իրենց ձեռքը չվնասվի։ Ճիշտ պատասխան է, որպեսզի չվնասեն ձեռքերը։ Երեխաներ, ընտրենք Ընթերցանություն։ ընթերցանություն։ Ինչ է կոչվում գեղեցիկ եւ ընթերնելի ձեռագրով գրելու արվեստը, որի գլխավոր նպատակը ձևի եւ բովանդակության իդեալական ներդաշնակության հասնելն է։ Ինչպես է կոչվում այդ շատ տրամաբանական տերմինը։ Ինչպես է կոչվում գեղեցիկ եւ ընթերնելի ձեռագրով գրելու արվեստը։ Ինչպես կկոչեք դա։ Ամենապարզ բառերով, որոնք բնորոշում են։ Հայերեն։ Գեղագիր։ Իսկ դու ասա։ Նույնը։ Մոտ եք։ Գեղեցկագիր։ Երկու արմատներն էլ ճիշտ են, ասեմ։ Մնում է բառը ճիշտ ավարտեք։ Գեղագրություն։ Ճիշտ պատասխան։ Գեղագրություն, կալիգրաֆիա։ Ընտրում եք տարբերակ։ Արվեստ։ Կերպարվեստ։ Կերպարվեստ։
Ինչ է կոչվում հիմնաշերտի վրա տարբեր գույն եւ ֆակտուրա ունեցող նյութեր փակցնելու տեխնիկական հնարքը։ Այլևս չեմ հուշելու։ Ինչ է կոչվում հիմնաշերտի վրա տարբեր գույն եւ ֆակտուրա ունեցող նյութեր փակցնելու տեխնիկական հնարքը։ Փակցում, Փակցնելու տեխնիկական հնարքը։ Ինչ է կոչվում։ Ֆրանսերեն է բառը։ Տարբերակ չկա։ Չկա։ կոլաժ։ Եվ ունենք երկու բնակավար, ընտրեք երեխաներ։ Կինո, Կինո։ Հայազգի որ դերասանի անունն է գրված Գինեսի ռեկորդների գրքում որպես ամենաշատ նկարահանված ռուսական դերասան, ավելի քան 250 դերակատարում կինո եւ հեռուստաֆիլմերում։ Ռաֆայել Քոթանջան, Մհեր Մկրտչյան, Արմեն Ջիգարխանյան։ Ով է այս դերասաններից ռեկորդակիր որպես ռուսական դերասան։ Ում եք ճանաչում այս անուններից։ Երեքին էլ գիտեք։ Ռաֆայել, Առաջին ինչ գիտեմ։ այն երկուսին գիտենք։ Լավ, պատասխան։ Մհեր Մկրտչյան։ Սխալ է։ Արմեն Ջիգարխանյան։ Երաժշտություն։ Երաժշտություն։ Էկրանին մեր հնագույն ազգային նվագարաններից մեկն է՝ շվին։ Հիմնականում որ ծառի փայտից են պատրաստում երաժշտական այս գործիքը։ Կաղնի, Սխալ է։ Ծիրանից, ինչպես դուդուկը, ծիրանափողը։ Ավարտեցինք այս փուլը նույնպես կրկին երեխաները հավասար արդյունքով են շարժվում, 6-6 է խաղի ընդհանուր հաշիվը եւ մենք սկսում ենք 4-րդ ու որոշիչ փուլը։ 4-րդ փուլ։ Խաղը սկսում է նախորդ փուլում պարտված թիմը։ Եթե նախորդ փուլն ավարտվել է հավասար արդյունքով, ապա սկսում է նախորդ փուլը սկսած թիմի մրցակից թիմը։ Էկրանին հայտնվում է 6 հարց, որոնք գնահատված են ըստ իրենց բարդության։ Յուրաքանչյուր թիմ հարց է ընտրում մրցակցի համար։ Թիմերը պետք է գնան ռիսկի, ընտրել հեշտ հարցեր ցածր միավորներով, թե հակառակը։ Այս փուլի հաղթողը վաստակում է 4 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 4-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը կարող են մեկական անգամ օգտվել մարզիչների օգնությունից։ Առաջին կիսաեզրափակիչի 4-րդ խաղի 4-րդ փուլն ենք սկսում։ Ողջ հանդիպումը երկու թիմերը հավասար արդյունքներով հասել են մինչև 4-րդ փուլ։ 6-6 է ընդհանուր հաշիվը եւ իսկապես այս փուլը լինելու է որոշիչ։ Խաղը սկսում ենք կարմիրների հետ։ Ընտրեք հարց մրցակցի համար։ մեկ միավորանոց։ Մեկ միավորանոց։ Որ առաջին քայլը պետք է անի սպիտակներով խաղացող շախմատիստը, եթե ցանկանում է խաղարկել թագուհու գամբիտ կոչվող դեբյուտը։ Այս փուլում եւս կարող եք մեկական անգամ դիմել մարզիչին։ Նավ, նավակ, Քայլ ասեք։ 2-ից D4, Նորից 2-ից D4, սխալ է պատասխանը։ D2, D4 կամ պարզապես D4։ Ընտրում ենք հարց մրցակցի համար։ 2, 2 միավոր։ Հռոմի որ կայսրն է մեր թվարկության առաջին դարում Կորբուլոն զորավարին ուղարկել Հայաստան։ Դիմենք մարզչի։ Դիմենք մարզչին։ Հարգարժան մարզիչ, ասացեք խնդրեմ, Հռոմի որ կայսրն է մեր թվարկության առաջին դարում Կորբուլոն զորավարին ուղարկել Հայաստան։ 54-ից 68 թվականներին Հռոմում կառավարած Ներոն կայսրը։ Ինչ կասեք տղեր։ ընդունում ենք։ Ճիշտ է պատասխանը։ Հարց մրցակցի համար։ 3 միավորանոց հարց։ Հայ, որ կաթողիկոսն է, հեղինակել համառոտ պատմություն Աղվանից, երկը
Հայ, որ կաթողիկոսն է հեղինակել համառոտ պատմություն աղվանից երկը։ Հովանես Դրեսխանակերտցի։ Գուցե դիմենք մարզիչին։ Չկա։ Սխալ պատասխան է Եսայի Հասան Ջալալյան։ Հարց մրցակցին։ 4 միավորանոց։ Ավստրալիայի ամենախոշոր լճի մակերեսը անձրևների ժամանակ մեծանում է, իսկ 4 սեզոնին ցամաքում, տրոհվելով առանձին ջրավազանների։ Որն է այդ լիճը։ Դուք չունեք այլևս մարզիչին դիմելու հնարավորություն։ Սոֆիա, միգուցե Սոֆիկա։ Սխալ պատասխան է Air։ Հարց մրցակցի համար 5 միավորանոց։ Այն կապտասպիտակավուն ծանր մետաղ է, կայուն է կոռոզիայի նկատմամբ, կիրառվում է բժշկական սարքավորումների արտադրության ոլորտում։ Մենդելեևի պարբերական աղյուսակում 30-րդ համարի տակ է։ Անվանեք այն։ Ալյումին, Վաղաժամ պատասխան։ այո, Լսում եմ։ ալյումին, Սխալ է ցինկ։ 16-րդ դարում Անգլիայում հրապարակվում է գերագահության մասին օրենքը։ Այն սահմանում էր, որ անգլիական եկեղեցու առաջնորդը ոչ թե Հռոմի պապն է, այլ Անգլիայի թագավորը։ Որ թագավորն է այդ օրենքը ընդունել։ Չկա պատասխան։ Դուք ունեք տարբերակ երեխաներ։ Ոչ։ Հենրիխ 8-րդ։ Այնուամենայնիվ, եթե նույնիսկ լիներ պատասխան, արդյունքը որևէ կերպ չէր փոխվի, քանի որ կարմիրները ունեին առավելություն եւ դեղին թիմը կորցրեց վերջին հնարավորությունը առաջ անցնելու։ Այսպիսով 6-10 հաշվով այս խաղում հաղթում է կարմիր թիմը։ Շնորհավորում եմ ձեզ տղաներ, ձեզ հետ հանդիպելու ենք առաջիկա հանդիպումներից մեկի ժամանակ, իսկ մեր սիրելի Գեղարքունիքի թիմի երեխաներին պետք է եւս մեկ անգամ նվիրեմ հրաշալի գրքեր, որոնք նրանք անպայման պետք է ընթերցեն եւ խնդրեմ, որ հրաշք ժպիտդ մեկ անգամ էլ ցույց տաս։ Դու էլ ու չտխրեք։ Մենք խաղում ենք նրանց հետ, ովքեր գիտեն եւ ուզում են իմանալ, ու միտքը պարզ է եւ ճկուն սովորելու համար։ Հաջորդ շաբաթ կհանդիպենք ու կստուգենք, ինչ դու գիտես։